Of abi etso. Ağzı fanzni vela karkes. Es kişenen or ches ken inches sax kharnı virar. Ha. Se. Et paramunki hamar khnutyunneri mar parabinge sa normal e. Ha. Hettevum en vor sax parapen. Skast. Tornel, Hosepian. Yesem. Ես քո ձեռնամարտի պարապմունքները ժամեր են ցանոթացի։ Ինչ ձեռնամարտի պարամունք։ Չգիտեմ, Բշտիկյանն է տվել։ Ասես որ Գովելիա Հովսեփյանի նման պատրաստակամությունը։ Ի՞նչ պատրաստակամություն, պարոն Ենտասպա։ Ինձ հարցեր մի տու, հա։ Նայ ժամերից որ Չուշանաս։ Գինոսյանը չի սիրում որ ուշանում են։ Ինչ երեգավ կբավնձիցո։ Ինդեղն այդ կեք ժամից է պարամունքի եմ, հա։ Դե երևի գիտեմ, որ ժամանակին սպորտով է զբաղվել, դրա համար էլ հատուկ ուշադրություն են դարձնում։ Ես գիտեմ, ով է հատուկ ուշադրություն դարձել։ Բշտիկյանին ինչ ես ասել։ Ով։ Հետևիդ պատը, ով։ Ես ոչ մի բան էլ Բշտիկյանին չեմ ասել։ Դու ինչ ես ոչ մի բան էլ չես ասել Բշտիկյանին։ Մեզ քո մոմենտովը տակ չես տա, հա, դերքան ես։ Օրը 3 ժամ ինձ ձեռնամարտ պարապցնել կուտաս, հա։ Ինչ ձեռնամարտ մելո։ Ինչ ձեռնամարտ մելո։ Ինչ չիդես ինձ ձեռնամարտ։ Դու ես քո քտիցդ կբերեմ, ցիկ դու չես մարսը։ Ցիկ գուվար է թթվի։ Դե պատերին ես քի կանգ եք խփել դու։ Լավ տղեք, ուրեմն մի հատ ենք երկում։ Տեղում, երկով, գալով, մարշ։ Ցախ։ Ցախ։ Ցախ, աջ, ցախ, եկե։ Պատերազմ են գնում, բարով գնացեք։ Պատերազմ են գնում, բարով գնացեք։ Օֆելի սկսվավ է։ Վարդանի արյունը ձեր մեջ իմացեք, Վարդանի արյունը ձեր մեջ իմացեք, Նոր կազմավորված հայոց բանակի, Նոր կազմավորված հայոց բանակի, Առաջին զինվորներ բարով գնացեք, Առաջին զինվորներ բարով գնացեք, Базиса стомаре, и целуй меня везде, 18 мне уже. Ара, расслаби чака, но игра, айся, он нормал, ара. Эсть иш хужанакан ерка ерком. Ара, и нот, альва сэгани матери, ацеда иш на хужанакан. Эс мин манкуцюнна, мэг сэда такенк мэцаце, ахпэд. Ха, эревума. Иш на эревум, вот. Դեթս տարբերվում ես էլի սաղից։ Բայց դա անավելություն է։ Համբարձում։ Լավ, սուս, սուս, սուս։ Սին երկա, պարոն փող գնդապետ։ Դե ձենդ կտրի, սիրո մասին երկա։ Վարդանյան։ Ոմ, գնա Վարդանյանին կանչի։ Լսում եմ։
ինչ ասաց։ Դե Բշտիկյանը ասաց Վարդանյանին կանչեմ։ Всё, սրսաղորը երկելու ենք։ Գնա, գնա, շուտ արա։ Քանի սпасելու համար չի նervանացը։ Վայ լուսին, լուսին, լուսերես։ Զիզի պիզի քարին վեր եկ։ Չո հասկացես, դուր ծեցել բան չկա։ Որ գալիս ես դուրը ինչի՞ չես ծեցում։ Հա, բայց դուրը ինչի՞ ծեցեմ որ։ Համբարձում ջան, բա ներս ես գալիս, դուրը չծեցես։ Հիմա ծեցեմ որ։ Այ, աշխարհի ամենաանսխալական մարդ։ Համբարձում ջան, ես ուզում եմ ասեմ, դուրը թղկասներ է, թղկասնել նկատի ունեմ։ Հա, հա, պարոն Վարդանյան, ուղղակի տենց Բշտիկյանը այնքան վրազացրեց, որ ես էլ տենց միանգամից եկա, էլ լավ, հեսա գնամ սկզբից թղկասնելով բանով գա։ Սպաս, սպաս, սպասի։ Բշտիկյանը ինչ արեց։ Ուրեմն իմ համար կանգնած է, էլ տենց մի հատ խումբ կա, էլ երկու հատ տղա են։ Բայց այդ երկուսից մենակ մեկն է երգում։ Համբարձում մի քիչ արագ երգի։ Հա, այդ Իցի լույ մինյա վիզդե վասիմնացս մնի ուժե, այդ այդղա հերիքա ամբախ զամբախ դու ստաց։ Մտ կենտրոնացի ու արագ-արագ ասա ինչ ա եղե։ Օգնել, ուր է Վարդանյանը։ Ահա, տեսակ դուք չգնացիք ինք եկավ։ Տես քեզ ինչ եմ անել, համբարձում։ Այ մարդ, ես ոչ չեմ կարում ես մարդկանց այդ լեզու գտնել։ Երկրորդ բաշտի ավակ, ավակ ընդհանրապես։ Էլ լավ է։ Վարդանյան, շատ պետքա քեզ սպասեմ։ Իմացա, որ կանչել եք, ուզում եի գայի դուք եկաք։ Էդ ինչ երկեր անցում զինվորդ։ Նոր ասեց, ինչ որ ռուսական երկա, բարեր անհասկանալի։ Վարդանյան, այդ զինվորի ձերքից փլեյերը վերցնում ես, մեջի բոլոր երկերը ջնջում ես, մեջը լցնում ես միայն հայրենասիրական երկեր, ու ամբողջ վաշտը լսում ես մենակ հայրենասիրական երկեր, պարզա։ Լսում եմ։ Նրանց մեջ էր կան, չորս կողմը տանդունդ է, ճամփեքդ քարքարոտ, դու կասուկը մնաս, իմ քաջ գետաշեն։ Աբրիս, իմ մտքով էլ էր էդի գնցեր։